Մեկ ժամ առաջ երասխում ադրբեջանական կրակոցների պատճառով վիրավորված երկու արտասահման սիները հնդիկներ են տեղեկությունը հայլուրի թղթակցի հետ հեռախոսազրույցում հաստատել է Արարատի մարզպետ Սեթրակ Թևոնյանը ըստ նրա հնդիկների կյանքին վտանգ չի սպառնում լսենք մարզպետին Ինձ կասեք այս վիրավորները ովքեր են հնդիկներ են բայց նորմալ ամենից կյանքը վտանգ չի սպառնում Իսկ որտեղ են վիրավորվել որ հատվածում Ha, այսինքն իրենք այդ գործարանի կառուցման աշխատանքներն իրականացնողներն են։ Ha, ha, բավորն են։ Իսկ ինչ վիրավորում են ստացել։ Դեկորային, դեկորային դավորում։ Դիպուկահարի կրակոցից։ Չէ, իրանց դինատեսակից։ Կրակոցներա դեկորային վիրավորումը։ Բան չկա, վտանգավոր բան չկա։ Այս պահին կրակոց կա, պարոն Թևոնյան։ Չէ։ Հիշեցնեմ, որ հնդիկները վիրավորվել են թշնամու կրակոցներից, որոնք ուղված են եղել օտարերկրյա ներդրումներով կառուցվող մետալուրգիական գործարանին, որի ուղղությամբ թշնամին կրակել է այսօր ժամը 11:45-ի սահմանում։ Երասխի վրա կրակելու համար Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը տեղեկատվական հիմք էր ստեղծել այս միջադեպից ընդամենը 15 րոպե առաջ, տեղեկություն տարածելով, թե իբր մեջ բանակը կրակել է երասխի մոտ գտնվող ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։